Բարև բոլորին, ժողովուրդ ջան, այսօր ես մտել էի չաթ ռուլետկա եւ ինձ համար թերթում էի, թերթում էի, թերթում էի ու ոչ մի բան չէի գտնում։ Մեկ էլ Ես դերասան եմ, երեկ թատերական դպրոց եմ ավարտել ու դուք մեր ֆիլմին ներկա եք եղել, մի անգամ դպրոցում երկուսը։ Գևորգի դերակատարն էի։ Հա, բանը, բացման, այսինքն այդ պրեմիերայի օրն եմ ես ներկա եղել։ Հա, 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 հիշեցի։ հիմա ես ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ձեր ֆիլմը նայել եմ, շատ լավն է, մեկ անգամ դպրոցումը։ Շնորհակալություն շատ, ես միշտ ուզեցել եմ ասել ձեզ, որ դերասան։ Դոն Քիշոտի մասին ֆիլմն է, չէ՞ որ գրքի Այո, այո։ հերոսը դուրս է գալիս։ Այո, Շատ գովելի ֆիլմ, այդ ֆիլմի երկրորդ մասն էլ է դուրս եկել ի դեպ։ Ես երկրորդ մասի գլխավոր հերոսներից եմ։ Հա, առաջինում չեք եղել դուք։ Չէ, չէ, երկրորդ մասի, Գևորգի դերակատար։ Առաջինն եմ նայել։ Հա, ես առաջինն եմ նայել, բայց երևի դա իմ բաց թողումն է։ Անպայման կդիտեմ նաև երկրորդը։ Մկրտիչ Արզումանյանի նաև, չէ՞, մասնակցում։ Այո, այո։ Ես շատ կուզեմ մի օր ձեզ հետ անձամբ հանդիպել, իմ մասին պատմել, որ դերասան եմ, եթե հարմար նախագծեր լինի։ Գևորգ ֆիլմում է անունը, իսկ ձեր աշխարհիկ անունը։ Նարեկ Ղազարյան։ Նարեկ ջան, հաճելի է, Նարեկ ջան։ Մենք այսօր Սեյնթովի հետ թեթև խաղարկություն ենք անում եւ ուզում ենք, երկու տարբերակ կա խաղարկության։ Կամ պետք է դու մեկ րոպեում ծիծաղեցնես եւ ստանաս նվեր գիրք, կամ եթե ցանկանում ես քո նախընտրած ոլորտը ասես, մենք այդ ոլորտից հարցեր տանք, պատասխանես հարցին եւ ստանաս գիրք։ Գիրք, ի դեպ, գիտես ինչ գիրք եմ ուզում նվիրել քեզ։ Ինչ։ Օրինակ, Հանս Քրիստիան Անդերսենի, գիտես, դանիացի հեքիաթասաց։ Իհարկե գիտեմ, շատ ծանոթ չեմ, բայց տեղյակ եմ։ Եղա, բայց ո՞նց ա կռուտի տանում։ Ուրեմն, քանի որ դու տարիքային քո շեմը ավելի շատ Հանս Քրիստիան Անդերսենական է, ուզում եմ ես նրա հեքիաթների գիրք եմ նվիրեմ։ Օրինակ, Վայրի կարապները, դա Վայրի կարապները Հանս Քրիստիան Անդերսենի, ցանկանաս։ Այո, ճիշտն ասած, ես շատ եմ սիրում հայկական ու ռուսական գրականություն։ Հիմա կոնկրետ Կարող ես դու ասել, կարող ես դու ասել, լավ, որ գիրքն ես ցանկանում կարդալ եւ մենք կնվիրենք։ Հիմա կոնկրետ ընթերցում եմ Սպաստիկ Օտիկան, սցենար գրելու գիրք է, ինքը շատ լավ, վստահ եմ։ Օ, իսկ դու գիտես ինչու է այդ գիրքը կոչվում Սպաստիկ Օտիկը, գիտես։ Ինչու է դա սցենարական, ինչու է, դեռ գիտես, դա սցենարիստների գիրք է, ես կարդացել եմ, դա շատ վաղուց է, ինչու է կոչվում դա այդպես։ Որովհետև դրա մասին ֆիլմ են նկարել ու դա շատ լավ առաջ է գնացել ու դրա համար իրանք որոշել են գրել գիրքը։ Նաև, ուրեմն ինչու է կոչվում Սպաստիկ Օտիկը։ Դա ուրեմն ֆիլմերի մեջ գլխավոր հերոսին, եթե դու ուզում ես տաս, որ նա բարի կերպար է, նա ֆիլմի սկսելու որոշակի հատվածում լավություն է անում, ճակերտավոր կարելի ասել կատվի է փրկում, եւ դու հասկանում ես, որ հերոսը լավ հերոս է։ Այսինքն այդ տերմինը կոչվում է Սպայսի կոշկու, որը վերանվանվել եւ դարձել է գիրք։ Դա իմ մասին Կարդացել ես Նյունհաուզենի արկածները։ Պարոն Նյունհաուզենի Ցավոք սրտի ոչ, բայց անպայման կթերցեմ։ Նաև եթե թույլ կտաք, ես աճպարական հնարքով, դե գիտենք, բոլոր դերասաններն էլ ամեն ինչ անում են։ Ես նաև կարող եմ ձեզ զարմացնել։ Տեսնենք, Իսկ կարող է միանգամից մենք դա ընդգրկենք մեր կանխիկ հումորի մեջ, այսինքն այդ մեկ րոպե ծիծաղեցնելու փոխարեն մեզ զարմացնես։ Այո, բայց ես շատ սիրով կուզեմ գալ մի օր TV անձամբ ինձ տեսնեք, որպեսզի եթե նախագիծ լինի, մեծ սիրով նաև TV դպրոցն եմ ավարտել։ Ես Որ դպրոց TV։ Պան Արմենյան, HD School-ը, Մաչանենց թատրոնը, երեք թատերական դպրոցներ։ Անձամբ իմ երկու նախագծեր ունեմ։ Կարելի է ասել այս չաթրետում մենք ենք քեզ միացել, ոչ թե Սիրում եմ, որ գովում են ինձ։ Ինչ հաճելի է ձեզ հետ զրուցելը։ Մի օր ինձ կընդունեք։ Մեզ էլ հաճելի է, որ այսպիսի էլի եմ կրկնում, կարող է կրկնվեմ, բայց հաճելի կրկնում եմ, որ այսպիսի դաստիարակված եւ կիրթ սերունդ ունենք։ Շնորհակալություն շատ։ Մի օր ինձ կընդունեք ձեզ մոտ։ Եթե քո ծնողները լսում են, նաև շնորհակալական խոսքեր նրանց։ Այնա, մայրիկս ասում է, մենք ենք ձեզ շնորհակալ։ Ոչ, մենք ենք շնորհակալ, որ որ դպրոցում ես դու սովորում, երկու օրից որ դպրոց ես գնալու եւ տանջվես։ Ես երկու օրից գնալու եմ ավագ դպրոց, նոր դասարան, բարևներ Էջմիածնի։ Որ դպրոց է։ Որ դպրոց։ Սա մոռացանք։ Սա ջնջում ենք։ Իսկ Ինչ ռուս լեզուներ ես սիրում, Նարեկ ջան։ Անգլերեն լավ գիտես։ Yes, hello. Ռուսերեն լավ գիտեմ, անգլերեն սովորում եմ, ու նորմալ, չեմ ասի անգլերենը շատ բոմբի նման գիտեմ, բայց ռուսերեն շատ լավ գիտեմ, դե հայերեն, փափան բարեկամս, ես հայերեն լավ եմ տիրապետում։ Այդպես։ Լավ է։ Հասկացա։ Աճպարարություն է։ Չոնչուրիկ, ես ասեցի, ալե, հոպ։ Այո, Ես կարող եմ աճպարարության տակի այդ երաժշտական ձևավորումը անեմ։ Մեծ սիրո։ Երաժշտական ձևավորումը։ Ահա։ Ես ուրիշ երաժշտ, գնացինք, Գնացինք։ Տեսեք, այստեղ ունենք մենք շարիկ։ Տեսեք, որ սա դատարկ է։ Ահա, տեսեք։ Հիմա ես այսպես դնեմ, որ սեղանը ուզում եմ երևա, որ դուք տեսնեք։ Հիմա սա դնում ենք այստեղ։ Սա էլ մեր ամանն է, տեսեք, որ դատարկ է։ Ես խորհուրդ կտամ, մայրիկը պահի հեռախոսը մի քիչ հեռվից, որ տեսնենք, թե չէ սենց չի երևում։ Այո, աճպարարությունը չի երևում, դու արգելի Նարեկ մեզ ինչ-որ միտեղ ուզում ես գցես։ Չեմ ջոգում, ես որ դե ինչ ուզում գցի։ Տեսեք։ Հիմա նայեք, Ինչը չերևակայում։ Էդի ուրիշ ֆոկուս էր մի վայրկյան։ Էս դատարկ է, նայեք դուք, որ ինքը մեջը բան չկա։ Ես կգամ դու։ Հիմա Անձեռոցիկի դու խցում մի կողմ, էլի։ Մամա ջարդում է։ Էս մեր շարիկն է։ Հիմա նայեք, շարիկը դնում եմ այստեղ, դուք տեսնում եք։ Ու էս էլ ափսեն է, տեսեք, որ էլի դատարկ է։ Հիմա դնում եմ ու ասում ենք կախարդական խոսքերը՝ բոմբի նման։ Ու մի հատ մագիա ենք անում ու շարիկը հայտնվում է։ Ա, չեմ հավատում, մի հատ էլ արա։ Հիմա նայեք, նայեք, հիմա ինչ եմ անում, հիմա այն մյուս կախարդական խոսքերն եմ ասում։ Նոր դեր, էսի ավելի կախարդական է ու հոպ։ Այ ո՞րտեղ է արել։ Լուրջ եմ ասում, ես լրիվ անկեղծ եմ ասում, ես չէի հավատում, որ կզարմանամ։ Նաև հիմա անում ենք հաջորդ ֆոկուսը։ Տեսեք։ Ուղղակի այս, սենց, այսի, այս։ Հա, ես պահում։ Ահա, նայեք, իմ ձեռքերում բան չկա։ Երևում է։ Հիմա այսպես դնում Մի ենք։ քիչ հեռու պահենք։ Ահա։ Երևում է։ Այ տենց լավ է, հա։ Հիմա այսպես դնում ենք մատը, սխմում ենք, վերցնում ենք մեր կտորը։ Եվ այսպես սխմում ենք և կախարդական խոսքերը հիմա դուք եք ասում։ Բոմբի նման։ Հոպա։ Ախալայ մա։ Այ շպրտեցի, շպրտեցի հաստատ։ Ինչ։ Շպրտել ես։ Չէ, կարող եմ, ես Կրկնի։ Կրկնեմ, բայց կրկնելու համար ինձ պետք է մի վայրկյան հակառակ կողմը Չէ, չէ, ցույց տաս։ մի րոպե, մի րոպե։ Ես չեմ ուզում անկեղծ չլինեմ քեզ հետ։ Շատ պարզ է։ Երևում է, որ բութը դնովի էր նոր։ Խնդրում եմ, հետ բերես Տեսեք, բութը։ բայց որ բութը դնովի չի։ Չէ, էլ մի մեզ խաբի։ Հետ բերեմ բութը։ Էդ մեկը լավն էր, էս մեկը հետ բեր բութը։ Բութը, նա մի րոպե բութը կեցնեմ։ Խնդրում եմ, կեղծ բութը, շինծու բութը հետ բեր։ Մենք տեսել ենք։ Օրինակ, տես Շարիկով ֆոկուսը շատ լավ էր, զարմացանք։ Ես այս երեխային չեմ ուզում խաբեմ, անիմաստ ասեմ, Հա, չէ, զարմացել։ Շարիկովը իրոք Ճիշտ է, անկեղծությունը պետք է երեխաները միշտ անկեղծ են։ Շարիկովը վաու, լավ ֆոկուս էր։ Սա ուղղակի երևաց, որ միանգամից քո բութմատը մտցրել ես այդ լաթի կտորով։ Ճիշտ եմ ասում, չէ, հարգելի մայրիկ, կարող եք ուղղակի սենց շարժել տեսախցիկը, Այո։ որ համաձայնեք, համաձայնեք, չէ, ինձ հետ։ Իհարկե, իհարկե։ Senin için yazılmış her şiir. Էս երեխուն անիմաստ շան, հիմա ավելի լավ էս ֆոկուս էլ չտա, դպրոցում երեխեքի մոտ չանի, չբռնվի։ Limanda kalmış Հիմա Ռոբերտ տեսեք, Ջաջան իրան ճիշտ Anılarım çocukluğum ve Ապա Bağlamış Այստեղ elimi ունենք kolumu ne մենք kadar տուփ, uzağa gitsen de հարգելիներ, kopamadım. Ne kadar yakın մամի ֆոկուսը ավիրելու են, Her taraf tuzak, her bir yer Հիմա դուք կասեք Ես ամենավեր hep yalan dolan var. կախարդական Ես ամենավերջում կներես Նարեկ ջան։ Այո։ Ես ամենավերջում կասեմ, բայց ամենալավ ֆոկուսը որն է, որ պետք է անես։ Դա վերջում ամփոփելու ընթացքում կասեմ։ Անպայման։ Անեմ։ Այո։ Մայրիկ, մի քիչ վերև պահ, եթե կարելի է։ Մի քիչ հետ, հա։ Երևում է։ Ամբողջությամբ տեսնենք։ Հա, լավ, տեսնենք շարում։ Հեսա մի հատ շարը ցույց տուր, հա։ Bu şehrin dört bir yanında ayna var. Զառը երևի, զառը, զառը։ Verilen sözde Հիմա բացեցրա։ Հա։ Ki yarına umut Եվ ախալայ մախալայ։ Ու կարամ բացեմ։ Ահա, լավն է։ Yaşarken bir gün Չէ, չէ, լավն է, լավն է։ Բացի և խնդրում եմ, կափարիչի Կափարիչի տակը, հա։ Կափարիչի տակը։ Մի կողմ, հերթը ցույց տվեք։ Ահա։ Հա, չէ, լավն է։ Լավն է, կափարիչի տակն է լավը։ Ապրես, ապրես, Ապրես։ Դարեջան, տես այս ֆոկուսն է լավը, և ուզում եմ ամփոփելով մեր զրույցը, քանի որ պետք է ուրիշ մարդկանց էլ մենք միանանք, ամենակարևոր ֆոկուսը, այսպես ասած, չակերտավոր և ամենակարևոր աճպարարությունը գիտես որը կլինի, երբ որ դու լավ սովորես և դառնաս պետության և ընտանիքի համար լավ մարդ, և քո ծնողները քեզանով հպարտանան, դրանից լավ ֆոկուս և աճպարարություն չկա։ Ճիշտ եք, միանշանակ համաձայն եմ։ Շնորհակալություն այսպիսին լինելու համար, մենք քեզ սիրում ենք, բայց այս երեխուն մի հատ մի բան տանք, մի րոպե։ Իհարկե։ Գրքերից քեզ տալիս ենք, ուրեմն Հանս Քրիստիան Անդերսենի հեքիաթների, նորմալ է մայրիկ Հանս Քրիստիան Անդերսեն, թե ուրիշ բան։ Կարող է դուք փոշեկուլ եք ուզում։ Մենք ընտրում ենք Մենք ընտրում ենք Ես ու մայրիկ ընտրում ենք։ Մենք ընտրում ենք փոշեկուլ։ Իսկ իմ կողմից Հեքիաթների գիրքը։ տղաս, իմ կողմից ես կնվիրեմ քեզ պարոն Մյունհաուզենի արկածները։ Շնորհակալություն շատ։ Հուսամ ես երբ կասեք կգամ արդեն TV անձամբ ձեզ տեսնելու։ Եղավ, եղավ Նալե ջան, գրքերն էլ Հովիկ Դադյան կտա։ Սերժ ջան, Սիրում եմ Սերժ ջան։ բոլորիդ։ Ֆոկուս Ապրում անեք։ Էլե։ Հաջողություն։ Bırakmam, terk etmem, ben gitmem bu şehirden. Şehirden. Դե ինչ ժողովուրդ ջան, ես գնամ իմ նվերը ստանալու։ Դե ինչ ժողովուրդ ջան, անցել է մեկ օր ու իմ գրքերը ինձ մոտ է։ Եկեք միասին բացենք ու տեսնենք ինչ գրքեր եմ նվեր ստացել։ Հանս Քրիստիան Անդերսենի հեքիաթները։ Ես անպայման կընթերցեմ, սա ինձ համար շատ հետաքրքիր կլինի։ Բարոն Մյունխաուզենի արկածները։ Սա էլ է շատ հետաքրքիր լինելու, վստահ եմ։ Ես երկուսն էլ կընթերցեմ, իսկ Սեյնթովին և նրա թիմին մեծ շնորհակալություն եմ հայտնում այս ամենի համար։ Դե ինչ, բաժանորդագրվեք, որպեսզի ինձ չկորցնեք, իսկ մենք դեռ կհանդիպենք։